Բարև ձեզ, բարեկամներ, բաց թիվին է եթերում, աշխատանքային նոր շաբաթն է սկսվում, երկու շաբթի է, որ ինչպես ասում են ծանր, բայց մեզ համար չկան ծանր ու թեթև օրեր, բոլոր օրերն են յուրովի և ծանր են և թեթև և հետաքրքիր. Այսօր մեր տաղավարում մենք կրկին հյուրընկալել ենք մի անձնավորության, ում իսկապես մեր ունկնդիրներից շատերը սպասում են. Խոսքս հասարակական, քաղաքական գործիչ մեր լավագույն մտավորականներից մեկի Միքայել Հայրապետյանի մասին է։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան։ Բարև ձեզ, պարոն Խուշյան։ Դե մենք ինչպես եմ խոստացել ենք, այսօր պիտի հիմնականում ձեզ հետ զրուցենք բանակի, օրհներգի, զինանշանի և իհարկե հայոց լեզվին առնչվող հարցերի շուրջ։ Բայց մինչ այդ ուզում եմ նախ անդրադառնանք Արցախին, ուր վիճակը մեղմ ասած շատ այսպես օրհասական է։ Վերջապես հասկացան, որ պետք էր պահանջել այդ երկրի ղեկավարի Արցախի նախագահի հրաժարականը և օրեր առաջ ազգային ժողովի նախագահ Արցախի ամբյոնից ասած պարոն Հարությունյան, խնդրում ենք, աղաչում ենք, պահանջում ենք, որ հեռանաք, չգիտեմ ինչպես ընդունվեց այդ ամենը, բայց այն, որ խայտարակ պատերազմից, որտեղ մենք 44-ի պատերազմի մասին է խոսքը, մենք խայտարակ պարտություն կրեցինք, այդ ամենից հետո ինքը Արեգ Հարությունյանը, ինչպես նաև իշխանությունները պետք է հրաժարական տային, ցավոք նման բան չեղավ։ Դուք ինչ կասեք։ Ու դա բավականին նուրբ խնդիր է, ըստիս պատկերացնում եք, Արցախը մի քանի անգամ ավելի մեծ էր մինչև 44-օրյա պատերազմը, ընտրվել էր այդ մեծ տարածքից իշխանություն և նախագահ և խորհրդարան, հիմա Արցախից 9 շրջան հանձնված է, 9 շրջան, ոչ թե 5+2, որ անում է 7, այլ 9 շրջան, արդյոք կկարողանանք լեգիտիմ ղեկավարություն ձևավորել, եթե հանկարծ այսօր այդ նախագահը հրաժարական տա։ Եվ վերջի վերջո, եթե պիտի Արայիկ Հարությունյանին մի հատ ուրիշ Արայիկ Հարությունյան փոխարինի, այսինքն էս Արայիկ Հարությունյանությունը կամ Զորի Բալայանությունը, եթե դուրս չի գալու, ի՞նչ տարբերություն ձեզ համար Արայիկ Հարությունյանն է, թե Հարություն Արայիկյանն է, բացարձակապես ոչ մի տարբերություն, բայց որ Արցախը այո այսօր շատ շատ ծանրագույն վիճակում է, և պահողը մի միայն արցախցու կամքն է, այլապես ուրիշ ժողովուրդ լիներ, հիմա դիմացած չէր լինի, արցախցիները լրիվ ուրիշ են, կեցեն իրենք, բայց միայն կեցեներով բան դուրս չի գա, հայաստանյան իշխանություններն են պարտավոր կտրուկ քայլերի դիմելու, որպեսի կարողանան գոնե կենսական ապահովման խնդիրը լուծել։ Իրոք շատ բարդ է, ես անընդհատ կապի մեջ եմ Արցախի հետ և գիտեմ, որ ընտեղ իրոք շատ ծանր է վիճակը և էլ ավելի ցավալի մի բան կա, մենք հեռուստացույցով լսում ենք Արցախից ինչ-որ ռեպորտաժներ են ցույց տալիս տարբեր ալիքներ և մենք այդ ամենին վերաբերում ենք կարծեք Ուգանդայում կամ Զիմբաբվեում տեղի ունեցող երևույթներ և ոչ թե մենք ենք, ոչ, Արցախցին մենք ենք, դա մեր հայրենակտորն է և հիմա մեծ երեսպաշտություն է բոլոր նրանց կողմից, ովքեր Մուշ, Սասուն, Կիլիկիա երգում են, բայց չեն տեսնում, որ հենց հիմա մեր աչքի առաջ հերթական հայրենակտորն ենք կորցնում, վերջին հենակետը Հայաստանի հյուսիսում, դա հյուսիս արևելքում, դա մեզ համար բավականին վտանգավոր է, մեզ ավելի խորքային մոտեցումներ են պետք, վերջապես մենք ինչ ենք ուզում, ում կարող ենք ապավինել, ինչին կարող ենք ապավինել, այո խնդրեմ ներողություն, լսում եմ ձեզ, դուք ինչ-որ բան էիք ուզում ասել, պարոն Ղուշյան։ Իսկապես ասում եմ ծանր վիճակ, ծանր վիճակ, իհարկե մտածում լուրջ մտորումների տեղիք է տալիս, մենք իհարկե առաջիկայում այս հարցին ավելի այսպես մանրակրկիտ կանրադառնանք, իսկ հիմա ինչպես եմ խոստացել ենք մեր ունկնդիրներին, խոսենք հայոց բանակի, մեր օրհներգի, զինանշանի և իհարկե հայոց լեզվին առնչվող խնդիրների մասին։ Սկսենք երևի բանակից։
ինչ իրավիճակ է բանակում։ Ես մեր բանակում ծառայել եմ եւ գիտեմ, որ ինչպես Աստծո անունը ավետարանում է Աստված, Աստվածը շնչում է Աստված, պարապտեղը բերանդ մի առ, այնպես էլ մեր բանակի հետ կապված մենք պարտավոր ենք չափազանց զգույշ լինել։ Դա մա շատ բաներ չեմ կարող հրապարակել, ինչ ինձ է հայտնի, բայց որ մեր բանակը, որը միայն զինվորը չէ, որը միայն զենքը չէ, որը առաջնորդին հոգևոր էներգիան է, ոգեղենությունն է, սպառազինությունն է, գլխավոր սպայությունն է, բարձրաստիճան սպայությունն է, այդ ամբողջի համակցությունն է կոչվում բանակ, այսօր աղետալի վիճակում է եւ ձեռնարկվող քայլերը գոնե իմ ունեցած տեղեկատվությամբ հուսադրող չեն, ցավոք սրտի հուսադրող չեն։ Մենք նույնիսկ չենք էլ որոշել, թե մենք ինչ տիպի բանակ ենք ուզում։ Հապկի կազմի մեջ մտնող ասիական մեր չակերտիալ եղբայրների բանակների նման բանակ ենք ուզում, թե զարգացած արևմտյան տիպի բանակ, ՆԱՏՕ-ական, ինչպիսին Թուրքիայի օժանդակությամբ գրեթե կառուցված է Ադրբեջանում։ Մենք տարածաշրջանում միշտ ցանկացած առաջընթացի դրոշակակիրն ենք եղել որպես էթնոս, վերջին գոնե 150 տարում այդպես է եղել։ Հիմա մենք ետնապահ ենք դառնում, կարծեք մի տեսակ ադրբեջանցիները առաջ են ընկել իրենց զարգացման բանակաշինությամբ, գուցե եւ նրանց ձայնը տակ տեղից է գալիս, իրենք Թուրքիայի նման հզոր ՆԱՏՕ-ական պետություն ունեն թիկունքին, որն իշ ձերքն է վերցրել ամբողջը։ Մենք չենք էլ մոռանում, որ 44-օրյա պատերազմի ժամանակ այսպիսի մի լրատվություն գնաց, երբ չէին կարողանում ճեղքել մեր դիրքերը, ստանալ իրենց սպասված ակնկալիքը, թուրքական ղեկավարությունը Գենշտաբ եկավ, Բաքվում նստեց, մի կողմ դրեց ադրբեջանական ղեկավարությանը եւ ինքը պատերազմը վարեց։ Այսինքն մենք ինչ տիպի բանակ ենք ուզում, սա դեռ հարց է, որի պատասխանը կախված է ոչ միայն բանակային ղեկավարությունից, այլ քաղաքական որոշման խնդիր է, պետական որոշման խնդիր է։ Մենք արևմտյան քաղաքակրթության ջատագովներ ենք, թե թաթար-մոնղոլական, ռուսական քաղաքականության, քաղաքակրթության, եթե հանկարծ այդ կողմ ենք գնալու, ուրեմն ինչ որ կա կարկատաններով պիտի փորձենք յոլա տանել, բայց դա երկար վազք չի կարող ապահովել մեզ համար։ Մեր բանակը ամեն կերպ փորձում են վարկաբեկել, օրինակ ինչ է նշանակում, սահմանից անցել են երկու ադրբեջանցիներ, եկել մեկը կապանում մարդ է սպանել, երկրի ղեկավարն ասում է գուցե մյուսը գնացել է, հետ է գնացել, այսինքն կրկնակի իդիոտներ ենք մենք, հա, որ մի հատ կարող էր մեր բանակի ներսով, մեր այդպես կոչված ազգային անվտանգության ծառայության, որ ռուսական ՖՍԲ-ի մասնաճյուղ է, դրանց ճեղքելով անցնել, գալ, հասնել մինչև կապան, հետո հանկարծ բացահայտվել, այսինքն նախ երկրի ղեկավարը տեղեկատվություն չունենալ։ Եթե թույլ կտաք, ես սա շատ կարևոր է, ես կուզենամ այս վիճակի մասին ասել, եւ այդպիսի բաներ շատ են լինելու, ռազմաճակատի գիծը ամենևին էլ չի անցնում ծավգյուղի մոտով, չի անցնում զոդի հանքերի մոտով, ռազմաճակատի գիծը մեր հոգու ներսով է անցնում եւ Երևանի սրճարաններով է անցնում, դա թույլ են տվել, որ այսպես լինի։ Ինչ է նշանակում, երկրի ղեկավարը չգիտի, թե ինչ է կատարվում երկրի ներսում։ Երկու-երեք անգամ հրապարակային տասնյակ թերթեր տպեցին, հա, հրապարակեցին զանգվածային, մինչև հիմա պատկերացնում եք, ես նամակ եմ ստանում ձրիակեր մի կառույցից, ձրիակեր, խնդրում եմ սրա համար թող ինձ դատի տան, արդարադատության նախարարության պետական կադաստրից, որ ես որպես կուսակցության ղեկավար ինչ որ իրենց հետ կապ հաստատեմ։ Դուք հասկանում եք, իրենք տեղյակ չեն նույնիսկ, թե ինչ է կատարվում երկրի ներսում, ոչ մեկ իր գործով զբաղված չէ, բայց եթե դրանից են, այդ մանրուքի մեջ են անգամ անտեղյակ, բայց մնացած հարցերում ինչ կլինի, մենք ո՞նց ենք վստահել մեր երկրի անվտանգությունը, մեր երեխաների ապագան այս ողորմելի թշվառականներին, որոնց միակ երազանքը, բարձրագույն արժեքը, չգիտեմ, մեն Կոմիտասին հեգնող, կամ չգիտեմ, Կոմիտասը յուրովի հասկացած կիսագրագետ մեկն է,
Գիտեք, այդպիսին էլ պիտի լիներ մեր վիճակայում, մեր բանակն էլ վատ վիճակում պիտի լիներ, մեր կրթությունն էլ վատ վիճակում պիտի լիներ, որովհետև ընդհանուր փիլիսոփայությունն է խայտառակ։ Դուք ասում եք օրհներքի մասին, օրհներքի իհարկե մեր օրհներքը բավականին անհամապատասխան է մեր պետական գիտակցությանը։ Դա շատ վաղուց գրված մի ստեղծագործություն է, Միքայել Նալբանդյանն է գրել, իտալացի աղջկա երգը, որտեղ բազմիցս կրկնվում է մեռնել բառը, ավարտվում է զոհվել բառով։ Այսինչ կարմա ենք բերել, նավս ենք բերել մեր, դա շատ լավ երգ է, դա կարող ենք ոգեկոչել երգել, բայց այսօր եթե հանկարծ փորձեն օրհներք փոխել, զինանշան փոխել, դրոշ փոխել, դուք պատկերացնում եք ինչ վտանգավոր բան կլինի, այս գեղցիներին հանկարծ այդպիսի բան վստահվի։ Օպերայի շրջակայքում ափսոս դուք հիմա Հայաստանում չեք և մենք հիմա հեռավար ենք զուցում, խնդրում եմ հենց գաք Հայաստան ապակինվելուց հետո։ Մի հատ Սայաթ-Նովա և Տերյան Խաչմերուկում նայեք, տեսեք, ինչ աստիճանի մարդ պիտի ողորմելի թշվար, չգիտեմ, ինչ աստիճանի պիտի կազմակերպված լինի պետությունը, պետական գիտակցությունը, այդտեղ բացվել է, տավարի նկարներ են նկարված, մսի պասաժ է բացվել, հասկանում եք, օպերայի մոտ, օպերայի շրջագծի մեջ, փողոցի վրա, սա թվում է երկրորդական բան, այս տխմարներին կարելի է, որ արդարադատության նախարարին կամ չգիտեմ, այդ ստորագրությունը տվող մեկին, կարելի է վստահել, որ դրանք հանկարծ օրհներքի կամ մեր կարևորագույն սիմվոլիկայի փոփոխման բան սկսեն ձեռնարկել, չի կարելի, երբեք սրանց ոչինչ վստահել չի կարելի, սրանք հողաթափիկ ինֆուզորիաներ են պարզապես, ցածրակարգեր, հիմա կարող են ասել, որ իմ ձայնը տակ տեղից է գալիս, ես պատասխանատվություն չեմ կրում, դրա համար կարող եմ հանգիստ ինձ թույլ տալ բաներ ասելու, պատասխանատվություն ինձ նմանները չեն էլ կարող կրել, ինչու, որովհետև դժողքի դռները պահպանող շների նման առասպելական, քնձռոտների իշխանությունը պահել է, որտեղ է հիմա, ասենք նա կարգին տղա, Վարուժանը, որտեղ է, բանտում է, ուր են մեր մտավորականները, որտեղ են այն մտքի խոսքի, չգիտեմ, արժեք իմացողները, ում է տրված հանրային հերոստատեսությունը, որ ինձանից են գողանում, իմ ռոճիկը չափազանց ցածր է, ես ամաչում եմ ասել, որպեսի վատ չզգան ձեր հերոստադիտողները, որպեսի է խնայված միջոցներով հնարավոր լինի հանրային հերոստատեսություն պահել, հանրային հերոստատեսությունում պատկերացնում եք, հերիք չի են հակահիգենիկ կերպարները քաղաքական հաղորդում են վարում, 200 կիլոյից վերև չի կարելի մարդ թույլ տալ, որ այնտեղ մտնի, այդ նշանակում է, որ մենք որովայն ենք տանում հանրային հերոստատեսություն, դա դեռ քիչ է, այդտեղ հանկարծ ինչ-որ բերել են, ասում են հայրեն ես գրել կարդալ չգիտեմ, բայց այստեղ Կոմիտասի մասին չի խոսքը, բայց այնպիսի մի բան է ասում, ասում է, այդ կլկլոցը հայկական է, հասկանում է, ով մի գիրք կարդում է, երկրորդն արդեն ինքն է գրում, սրանք նույնիսկ դա էլ չեն արել, բայց փորձում են քարոզիչները դառնալ, ինքնակամ վերակացումները դառնալ մի ժողովրդի հոգու, հիմա մեզ պարտության են նախապատրաստում այս ամեն ինչով, իսկ իրական պարտությունները հետևում են հոգևոր պարտություններին, դրանք ուղակի պատճառը հետևանքային կապերն են իրական պարտությունները, 44-օրյան մի հրաշալի տղակար, Սևակը, ազգանունը ափսոս չեմ հիշում, Սևակի, զոհվեց, Շանթ Հարությունյանի գործով նստած տղերքից էր, հրաշք մի երիտասարդ, ասում էր, ես հիմա սահմանի վրա եմ, վերջին լայվն էր մտել 44-օրյայի ընթացքում, ասում է, ես հիմա սահմանի վրա եմ, որովհետև մտավորական նիշտեղում է պարտվել, որովհետև դիվանագետ նիշտեղում է պարտվել, որովհետև զինվորական նիշտեղում է պարտվել, այո, որովհետև իրենք իրենց տեղում չեն, հիմա ինձ փորձեք տանեք դրեք որևէ հիվանդանոցի վիրաբուժական բաժանմունքի պետ, ես կարծում եմ, ես շատ լավ մարդ եմ, բայց ինձ թվում է, որ ես այնտեղ սադիստ կդառնամ, ես հանցագործ կդառնամ, մարդասպան կդառնամ ակամա, դրա համար ներքին բարոյականություն է պետք ունենալ, երբ որ ինչ-որ բաներ են առաջարկում, չընթրլոները ոգևորված չնետվեն առաջ, ինչպես կարող են մարդիկ խոսել մշակույթից, կրթությունից, երբ Երևանում կենթանի քայլող լեգենդ կա, ասենք Տիգրան Մանսուրյան կա, հասկանում եք, ներսի բարոյականություն պիտի ունենան, չունեն սա, դրա համար էլ այդ մեծամտությունը, այդ ողորմելի գավառական մեծամտությունը հասցրեց մեզ այս օրվան, 44-օրյայի խեղ կատակությանը հասցրեց, դրա համար էր, որ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ
Tanaz nanelov ասում էր Լևոն Տեր-Պետրոսյանին, մեր պետության հիմնադիր նախագահին, ասում էր ինչ պետք է ասել, որ մենք չիմանայինք, պետք է 10, հա, պետք է 10. Գիտեր, կյանքը ցույց տվեց, որ ինքը ոչինչ չգիտեր, ինքը սովորական տգետ էր. Գուցե լավ մարդ է, բայց սովորական տգետ էր. Եվ նմանը նմաններին է գտնում. Եվ հիմա մեր ականջներից ինչ են ուզում կախել այդ գեղջուկները, թե ինչ որ տոննաներով նարկոտիկ են հայտնաբերել, բան ժողովրդին խաբում են. Չէ՞ որ այդ տոնաներով հայտնաբերման մասին այն հայանքներով խոսող մեկը կա, որ դրսերից փախած նախկին ոստիկան խոսում է, այդ մարդը շատ ավելի վաղուց ասել էր, որ այսպես է լինելու, դրա պատասխանատուններին էր ասել, որ դուք կագեբեն է, Հայաստանի անվտանգության ծառայությունն է դրա պատասխանատուն, այսինքն ոչինչի չի տիրապետում իշխանությունը, հիմա այս մեմունություն են անում, ամեն ինչ փլում են, և փլում են առաջներթին հոգևոր հայրենիքը. Այնքան անբարոյական են, որ քստմնելի մի օպերացիա իրականացրեցին. Ինչ էր նշանակում զինվորի մորը, զոհվածի մորը, ինքնական պատերազմի դրսից եկած գնացած զոհվածի մորը ներքաշել նման օպերացիաների մեջ, խաղալով նրանց ամենանվիրական հուզական վիճակի հետ. Դուք հասկանում եք մենք ինչ աստիճանի ենք գլորվել? Դա նույնն է, ինչ որ ասում եմ օպերայի բակում մսի խանութ են բացել. Օպերայի բակում հասկանում եք, որտեղ մի քանի մետրի վրա Սպենզերյանի գերեզմանն է. Սա խայտառակություն է, մենք էսուր ենք գնում, դե հիմա եկեք աշխարհին համոզեք, որ մենք քաղաքակիրթ ժողովուրդ ենք, մենք պուպուշ ենք, ադրբեջանցին քխ է. Սա ավելի մեծ ավերածություն չէ, քան Նախիջևանի խաչքարերը, Ագուլիսի խաչքարերը ոչնչացնելը։ Մենք ըստեյության օպերան ենք ոչնչացնում, մենք մեր զոհվածի մորն ենք ոչնչացնում, մենք ոչ մի նրբանկատություն չունենք, ես ով մեզ դարձրեց այսքան թշնամ իրար, և հիմա հանկարծ այս թշնամական մթնոլորտում մենք խոսենք ինչ որ բան փոխելու մասին, բացարձակապես ոչ, Տեր Աստված սրանք թող ոչինչ չանեն, ոչ մի բանի ձեռք չտան, որովհետև անգամ ամենամեծ այլանդակությունը փոխարինել սրանց չի կարելի թույլ տալ, որովհետև էլ ավելի մեծ այլանդակությամբ կփոխարինեն, ամեն ինչ կքանդեն, մի բան չսարկած արդեն բուհերն են ուզում քանդեն, հասկանեք, մի մոտեցումն էս պիտի լինի, չի կարելի չարիքը մեկ այլ չարիքով փոխարինել, չի կարելի դեռ պատրաստին չունեցած մի լավ բան չսարկած հինը կործանել, որքան էլ դա վատը լինի։ Այս հեղափոխական մոտեցումն է, որ մենք հին աշխարհը հիմքից կքանդենք, սեփական զրոյից կսկսենք, դրա համար, որ նողկանքով է խոսում ցանկացած հեղափոխության մասին, այդ թվում նաև հեղափոխության իմիտացիա Հայաստանում իրականացվածի մասին, ռուսական պերեխվատի մասին, դա 18 թվականին իրականացածը բացարձակապես հեղափոխություն չէ, եթե դրանք հեղափոխական են ընդամենը մեկ բանով, ավերման սկզբունքով, բացասման սկզբունքով, որ նախորդը եկավ, հաջորդը եկավ, նախորդին պետք է բացասի, ոչնչացնի մինչև վերջ, նույնիսկ իրենց գավառական բարձունքներից թույլ տան իրենցից առաջ եղած նորմալ մարդկանց, պատկերացնում եք, ինչ որ մեկը դոկտոր Տեր-Պետրոսյանին հեգնում է, դոկտոր Պետրոսյանի ժամանակ, Տեր-Պետրոսյանի ժամանակ Արցախը դարձավ 4-5 անգամ ավելի մեծ, իսկ հիմա նույնքան ողորմելի, այդ հեգնանքն է պատճառը, իրենց տեղը չճանաչելն է պատճառը, սա խայտառակություն է, և մերոնք ծպտում չեն անում, մերոնք չեն կարողանում այս փազլը հավաքել, այսինքն այս մատրիցային կապերը տեսնել, որ օպերայի այդ մսի պասաժը նույնն է, ինչ որ Նիկոլի ուղեղում կատարվում է, ինչ պաշտոնյաներ են նշանակել, ովքեր են ստորագրել, որ այդտեղ մսի պասաժ կարող լինել, և ոչ թե ասենք երաժշտական գործիքների խանութ կամ չգիտեմ դասական երաժշտություն մշտապես հնչող մի սրճարան, չէ, որովհետև սրանք ոչինչ չգիտեն, որովհետև այսենց երկու ձեռքով են ուտում և երկու կողմով են ծամում, որովհետև թշվառական գեղցիների հավաքույթ է այնտեղ, և մտածողության միակ օրգանը ոչ թե ուղեղն այլ ստամոքսն է, ամեն ինչ որովայնի միջով է անցնում, չստացվի, որ ես հիմա բորբոքված խոսեցի, դրանք միայն իմ կարծիքն են, նույն բանը մեր ժողովրդի փտացության, մեր ժողովրդի էլիտայի փտացության, ներողություն ոչ ժողովրդի, էլիտայի փտացության մասին կարդացեք, խնդրեմ, Վահան Տերյանի 1914 թվականի երկու զեկուցումները, հոգևոր Հայաստանը և հայ գրականության գալիքորը,
ճիշտ նույն վիճակն է, որովհետև ինչպես Տերյանն է ասում, ինքնակոշտ թամադաներ են դարձել այս խրախճանքին, եւ հիմա մենք բանակից ենք խոսում, ինչ կարող ենք խոսել բանակից, երբ որ մենք մեր շուրջը չենք տեսնում. Մենք չենք տեսնում, որ Ռուսաստանի հետ ստորագրած ցանկացած թուղթ, ինչպես Բիսմարկն էր ասում, ավելին չարժ է, քան այն թուղթը, որի վրա դա ստորագրվել է. Իրենք իրենց նոյեմբերի 9-ի կամ 10-ի այդ հայտարարությունը չեն, խայտառակ հայտարարությունը, որով հենց այդ ժամանակ ես, երբ ներկայացնում էի կուսակցություն, հանդես եկա եւ ասացի, որ այստեղ ընդամենը երկու կետ կա, որ արդար է. Նա զինադադարն է եւ գերիների փոխանակությունը, մնացածը կատարման համար անընդունելի բաներ են։ Հիմա հերիք չի, 2-3 տարում մեր մարմինը հողին սովորեցրին, հայտնի անեկդոտի նման։ Հիմա էլ փորձում են, այնքան ասացին 29800, որ հիմա այդ 29800-ի վրա են տանում, սա պարզ տեխնոլոգիայի հասկացողներ կան, բոլորն իրենց գեղից չեն, որ չեն հասկանում։ Հասկացողներ կան, թե ինչ մանիպուլյացիաներ են կատարվում մեր ժողովրդի գիտակցության հետ։ Այն աստիճանի սրբապղծություն կրկնում եմ, ես շոկի մեջ եմ, որ կարող են խաղալ որդեգորույս մոր հուզական աշխարհի հետ, կարող են զգացմունքներ շահարկել, քաղաքական դիվիդենդներ անել, իրենց չեկիստ հոր, Պուտինի նման, իրենց չեկիստ քաղաքական հոր, հոգևոր հոր, Պուտինի նման, որ օպերացիա է նրա համար ամեն ինչ։ Մեր ժողովրդի դեմ այսպիսի օպերացիաներ անել, սա սոսկալի է, անկախ նրանից, թե ով է իրականացնողը, ինչպես են իրենք իրար հետ խաղում, այդ լժե իշխանությունը եւ լժե ընդդիմությունը։ Այնպես որ պարոն Ռուշյան, ճիշտ է, ներողություն եմ խնդրում, որ բավականին բորբոքված ստացվեց, բայց մենք մեր շուրջը պիտի նայենք, մենք հիմա այդ նույն Ռուսաստանի հետ հարաբերություններում բարի ու չար միլիցու բան են խաղում, էլի, մեկը Պուտինին բան չեն ասում, Լավրովին սկսել են այդ ապորինի դուրս պրծուկին, նույնիսկ պետական ալիքներով, հանրային ալիքներով, մեր փողերով, գործող ալիքներով են փորձում կծոցներ անել, բայց մենք չենք տեսնում, որ Ռուսաստանն արդեն մեռնում է, չենք տեսնում, որ Միջին Ասիայում Չինաստանի նախագահն է գնում, նրա կողքն են շարվում, ինչպես մի քանի տարի առաջ շարվում էին Պուտինի կողքը, Ռուսաստանն հիմա զբաղված Ուկրաինայով Միջին Ասիան է կորցնում, Ռուսաստանը զբաղված բանով Լավրովն էլ միայն մեզ վրա է ղզղնում, չեմ հասկանում այդ սրիկա տականքը, որ ասում է արևմուտքը Հայաստանին ասում է դուրս վրնդեք ռուսներին, այսինքն այն, որ Միջին Ասիայից դուրս են վրնդվում, որ իրենց ցեղակից եղբայրների կողմից ոչ միայն դուրս են վրնդվել, այլ նաև ատելության են արժանանում, բայց այստեղ նրբություն կա, չստացվի այնպես, որ հենց հիմա ես ասում եմ այն, ինչը որ գրանտային կամ չգիտեմ Շահամոլ շատ ընդդիմադիրներ են ասում, որ պոզահարենք պարզապես Ռուսաստանին, ոչ, այդպիսի բան մենք արել ենք, մենք գիտենք, մենք այդ պրոբլեմը տեսել ենք եւ շատ վատ ենք լուծել ժամանակին, այն ժամանակ կործանվում էր Թուրքիան, բոլորը տեսնում էին, որ Օսմանյան կայսրությունը երի թուրքերի ղեկավարությամբ, Օսմանյան կայսրությունը մեռնում է, դրանից առաջ անուն էր կպած Եվրոպայի հիվանդը, մեզ ինչ որ կործանվեց, մենք մնացինք փլատակների տակ, իրոք որ կործանվեց Թուրքիան, այո, կործանվեց ամբողջ հյուսային Աֆրիկան, մերձավոր արևելքը անջատվեց Թուրքիայից, մենակ մենք մնացինք փլատակների տակ, համ ցեղասպանվեցինք, համ հայրենազրկվեցինք, հիմա Ռուսաստանն էլ է կործանվում, մեզ ինչ թե երբ կործանվի, իսկ եթե մի 5 տարի հետո կործանվի, իսկ եթե կործանվելիս մի հատ մեզ էլ հետը քարշտա, դրա համար չափազանց աչալուրջ է պետք լինել, իսկ աչալուրջ լինելու առաջին հայտանիշը, առաջին հայտանիշը հոգևոր եւ ֆիզիկական զենքեր ունենալն է, իսկ հոգևոր զենքը թիրախավորված այսօր գնդակահարվում է Հայաստանում, խայտառակ ձևի գնդակահարվում է, որովհետեւ չգիտեմ, էլ այս օրինակները բերեմ, չբերեմ, արդեն անհարմարել եմ զգում, էլ ոնց վիրավորեմ, օրինակ, արտարադատության նախարարին Նիկոլ Փաշինյանին բաց գրություններով, որ ասեմ ինձ նամակ մի գրեք, դուք ձրիակեր եք, դրա համար ինչի դատի չեն տալիս, չեմ հասկանում, դատ են տալիս մենակ նրա համար, որ ես կուսակցության ղեկավար չլինելով իրենց հետ չեմ հանդիպել, գոնե թողի մարածի համար, հիմա ես ասում եմ, իրենք ձրիակեր են եւ անբարոյական են, իրենք մսխում են անձամբ իմ միջոցները, իմ
ստացած ցածր աշխատավարձը պայմանավորված է բացառապես նրանով, որ իրենք լափում են ու լափում են, լափում են ու լափում են, որ իրենք ուղեղ չունեն, էլ ոնց վիրավորեմ, չգիտեմ, ավելին իմ կուլտուրոլոգիայից դուրս է, չեմ կարող Նիկոլի նման մուրճը մատաղացու ոչխարի բանտիկը վրան կպցրած թափարեմ ու սկսեմ հայուանքներ տալ, հրապարակավ հայուանքներ չեմ տալիս, տղամարդն թողան կանգնեմ դիմացս, հայուանքներն այդ ժամանակ կտամ, սա վատ է, պատկերացրեք ինչ վիճակ է, ինչպես եմ զգում այսօր հայաստանյան ներքաղաքական վիճակը, որ ինձ թույլ եմ տալիս այսպիսի արտահայտություններ անել, երևի որևէ մեկը չէր սպասում, որ կարող է այսպես խոսել, ես ցավում եմ, մենք շատ վատ վիճակում ենք, ծայրահեղ ծանր վիճակում, մենք մահամերձ վիճակում ենք, հոգևոր Հայաստանն է ոչնչանում, իսկ հոգևորի ոչնչացմանը օբյեկտիվորեն անմիջապես հաջորդում է ֆիզիկական ոչնչացումը, ֆիզիկական տկարացումը, սեփական ժողովրդի վրա են հոխորտում միայն, ցավալի է, եւ ով տեղից վեր կային ժամանակ էլ ռոբի մանկլավիկներն են, չէ՞, ժողովրդին էլ ժեղ ասացին, էլ ինչ ասացին, ես հիմա ինձ թույլ չեմ տա փոխադարձել, թե իրենք ու իրենց ազգականներն են ժեխը, բայց նման մի բան մտքովս իրավունք ունեմ անցկացնելու, կամ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը առհամարական վերաբերմունք, ինքը իսկական ժողովրդի, այն էլ ամենացածր ժողովրդի ամենաներքևի շերտի ներկայացիչը լինելով, կարող է ժողովրդի վրա հոխորտալ, շատ ամոթ է, շատ ամոթ է այդ ժողովրդին ոգևորությունից զրկել, այդ ժողովրդին հոգևոր ակունքներից զրկել, ամեն ինչ անում են, որ մենք անվստահություն ունենանք մեր բանակի հանդեպ, մեր կրթության հանդեպ, հիմա ասում եմ, մեռած տեղն անգամ մեր զինվորը լավագույնն է, մեր լեզուն աշխարի բոլոր լեզուներից լավն է, մենք ենք սրիկա, որ չենք կարողանում դրանց վրա, դրանց գուրգրալ, ուղղակի փայփայել, պահպանել, զարգացնել իրենց ողորմելության դժվարության պատճառով, մենք ամեն ինչ անում են, որ իբրև բանակ չկա, որ պաշտոնյան վերեկենում ասում է բանակ չկա, բանակ կա, զինվորը կա, այդ որ դուք բանակը կործանում եք, բանակը միայն զինվորը չէ, այդ հենակետը կա, այդ կառուցեք բանակը, չեք կարողանում, ռադեղեք կառուցողները կգտնվեն, ինչպես Նժդեհներ Անդրանիկի համար ասում, որ X վիճակում մի սովորական հյուսն կարող է դառնալ Անդրանիկը, այսօր է թող կորչեն գրողիցոցը, ես եւ կտեսնենք մենք բոլորս, արդյոք Սյունիքին վտանգ սպառնում է կամ Գեղարքունիքին վտանգ սպառնում է, ներողություն բորբոքված խոսելու համար, ամենևին ներողություն ընդել պարոն Միքայելյան, հայրապետյան ներողություն, գիտեք ինչի, որովհետեւ այն ինչի մասին դուք խոսում եք իսկապես շատ կարևոր է և շատ հոգեհարազատ է մեր ազգի մեծամասնությանը, ձեզ ասեմ, որ շատերն են ցավում, բայց արտահայտվելու այսպես հնարավորություն ոչ բոլորը ունեն, փառք Աստծո, որ մենք կարողանում ենք ձեզ հետ բաց զրույց վարել բաց TV-ում, և դա շատ կարևոր է, հավատացեք, ես պատկերացնում եմ, թե որքան ցավալի է ձեզ համար այն իրավիճակը, որ կա այսօր կապված հայոց լեզվի մեր կրթական համակարգի հետ, պարզապես զարմանում ես, թե ովքեր են ղեկավարում այդ ոլորտը, և ինչպես կարելի էր այդ աստիճանի ոչնչացնել մեր լեզուն, մեր կրթական համակարգը, դե Նիկոլ իր նմաններին է բանանում, դա լրիվ պարզ է, բայց գիտեք, դուք ասում եք մեր լեզուն, մեր կրթական համակարգը, սրանք բոլորը շաղկապված են և գալիս են մեր աշխարհ հայեցողությունից, թե մենք ոնց ենք աշխարհն ընկալում, մեր դիրքը որն է, մենք որտեղ ենք գտնվում, և յուրաքանչյուրս ինչ առաքելություն ունենք, այ օրինակ դուք փառք Աստծո ունեք բավականին լայն լսարան և շատ լավ հեռուստաընկերություն, տեսեք, ժողովուրդը, սովորական ժողովուրդը անընդհատ բողոքում է ուսակցությունների շատ լինելուց, խնդրում եմ, ձեզ առաջարկում եմ, աղտարարտության նախարարությունից վերցրեք այդ 100-ի չափ կուսակցությունների ցուցակը իրենց հասցեներով, չնայած այնքան տխմար են դրանք, որ հասցեներն էլ չունեն, նախորդ իշխանություններից ինչ ժառանգված եկել է, դա է օպերատիվ վերահսկողություն, չեն կարողանում սահմանել, վերցրեք մի հատ դրանց լիդերների հետ հարցազրույց արեք, էլի վերցրեք մի հատ հասարակական կազմակերպություններ, հազարից ավելին կան, արդարադատության նախարարություն, ուր գրանցված են, վերցրեք և դրանց լիդերների հետ ցույց տվեք թագավորի մերկությունը, ցույց տվեք, ասեք, ժողովուրդ ջան, սրանց եք վստահում,
սրանք են ձեզ առաջնորդելու։ Այ անունը դրել են կուսակցություն եւ սայն, անունը դրել են հասարակական կազմակերպություն, բայց սա է դրանց գլուխը, գլուխը որթնած է, ինչ եք անելու ժողովուրդ, դուք անտեր եք, դիմեք ինքնապաշտպանության, հույս չդնեք, որ սրանք որևէ բան են կազմակերպելու։ Ավելի նույնիսկ թիկունքները տամուր պահեք, որովհետև հենց ինքնապաշտպանվեցիք, սրանք գալու են ասեն հետ քաշվեք, ինչպես Կապանի կողմից եկան հետ քաշեցին, տղերքը հսկայական բունկերներ էին սարքել այնտեղ, հետ քաշեցին եւ հենց հիմա օթանավակայանի կողքին կպած են, գծի վրա նստած են, ծավ գյուղի կողքին նստած են, եւ հիմա 70-ական թվականների քարտեզ բան, հոմոսովետիկուսը նստած է, ամեն կերպ փորձում են սովետ վերականգնել, ամեն կերպ փորձում են սովետից կարճած մնալ, լկտիաբար ստում են Ալմատի համաձայնագիր պայմանագիր ասելով, առանց դրատակ Հայաստանի վերապահությունը հնչեցնելու, բայց Հայաստանի անունից է խոսում, դրատակի վերապահման մասին էլ խոսեք, այս աստիճանի լկտի ու ստախոս, նայել աչքերին ու սուտ խոսել, դա գալիս է խորը բարիական ճգնաժամից, գալիս է խորը անբարոյականությունից, մենք ունենք բացառապես բարոյական, արժեքային, արժեհամակարգային ճգնաժամ, որովհետև ոչ մեկս չեն կատարում մեր դերը, դրա համար էլ ոնց էլ ասում, ասում էր Ջիվանին էլ կաղեշով քարավան մտած, բանը ստեղծ է դարձել, խելքին աշեցեք, հիմա մենք ենք, ես ինչու պիտի էստեղ խոսեի, էստեղ պիտի խոսեին, այն որ գրանցված են, կուսակցություններ են, հասարակական կազմակերպություններ են, բուհերի ռեկտորներ են, կանչեք մի հատ այդ բուհերի ռեկտորների հետ խոսեք, էլի, եւ մի հատ կլեպները վրայից, ինչպես Կոմիտասն արեց, հայ գյուղացուց վերցրեց երկը, այսինքն մի կլեպը թուրքական, քրդական, արաբական, հանեց այդ ցեխը վրայից եւ տակից ադաման դուրս եկավ, կաքավիկ ու սոնա յար դուրս եկավ, այդպես մի հատ կանչեք այդ գոմախպը ցույց տվեք, մենք հիմա խորը գոմախպի մեջ ենք, սոսկալի վիճակ է, եւ իմ խնդիրն էլ ես ավելին անելու հնարավորություն չունեմ, շատ հաճախ ասում են դե ինչ ես առաջարկում, հա, առաջարկում եմ ինչպես եկեղեցում են անում, մեջքով կանգնել մեր այսօրվա քաղաքական էլիտային եւ ասել հրաժարիմք ի սատանայե, մի անգամ հրաժարվենք, մի անգամ փողոցում տեսնելիս, իհարկե շատ վատեր արել այն տղան, որ վիրավորել էր ազգային ժողովի նախագահին, փողոցում տեսնելիս մեջքով կանգնեք, չբարևեք, հորթի նման ժպտալով մի կծնեք, ինչպես մեր ամբողջ դերականությունն է ցույց տալիս, որ հետևից խոսում են, բայց այնպես տեսնում են ժպիտները, բերանները միջև ականջները բացում են ու սկսում են խոնարհվել, մի անգամ անկեղծ լինենք, էլի, եկեք անկեղծ լինենք եւ գնանք Հովհաննես Թումանյանի անկեղծ չենք Էջուկեսանոս նյութը կարդանք, հոդված է գրել, դա էլ հո մեր Հովհաննես Թումանյանն է, էդ էլ հո ուրիշ մարդ չէ, էդ էլ հո Նիկոլ չէ, էդ էլ հո Ռոբերտ Քոչարյան չէ, ներողություն եմ խնդրում Տերքին, ցավալի հարցերի մասին եք խոսում իհարկե եւ շատ ցավալի իրավիճակ է, եւ գիտեք ռուսական ասեք, ես եմ ձեզ շնորհակալ հրավիրելու համար, եւ գիտեք առաջիկայում ես արդեն կես տարի ես մասին զգուշացնում եմ, Ռուսաստանը հիմա գնալով թուլանում է, եւ մեր խնդիրը չէ Ռուսաստանը կործանելը, բայց Ռուսաստանին լավ հասկանալը մեր խնդիրն է, եւ այդ խնդիրը հետեւյալն է, ռուսները գնալուց առաջ դուրս շխկացնելու են, եվ պետք չէ հանկարծ, որ այդ ծեփոնները մեր գլխին թափվեն, ռուսները երբեք չեն խորշելու մեր դեմ իրենց ունեցած ամենամեծ զենքը կիրառել, զենքերից մեկին ամբողջ ժողովուրդը տեսնում է, դա Ադրբեջանն է, Ադրբեջանով, Ադրբեջանին կիրառում են մեր դեմ որպես զենք, բայց ներազգային խժդժություններն են լինելու, եւ դրա համար պատրաստի ռուսական ագենտուրան այստեղ դրված է, նրանք ովքեր որ փողոցում առաջին կրակոցը կարցակեն, համարեք որ դրանք ռուսական ագենտներ են եւ գործում են Հայաստանի Հանրապետության լինելության դեմ, ռուսները չեն խորշելու այստեղ քաղաքացիական բախումներ հրահրելուց, եւ մեր ժողովրդին էլ կոչ եմ անում որևէ մեկի հետևից չգնալ, որը թող իրենք իրար կոկորտ կրծեն, որովհետեւ ղեկավարվում են ռուսական ԿԳԲ-ի նույն Եֆրեյտորի կողմից, նույն աշխատասենյակում նստած Մոսկվայում, տարբեր թևերով, իրենք ուղղակի շիրատվողն են լինելու, երբեք չխառնվեք ազգամիչյան
մեր ներազգային բախումները քանդելու են մեր տունը, ռուսները դա չխորշեցին անել 1920 թվականին էլ, երբ որ առաջին անգամ ապստամբություն բարձրացրեցին մայիսի 1-ին, տեսան չի լինում, մի քանի ամիս հետո ռուսները թուրքերին ասին քսի տվեցին Հայաստանի վրա, բայց ներազգային, եթե այդ վիճակը չլիներ, ինչպես կարսում էր, որ ընկավ, ներազգային այդ խառնաշփոթը չլիներ, որը Ռուսաստանն էր հրավիրել իր ագենտուրայի միջոցով, այսօր էլ է նույնն անելու, ոչ մի ռուսական բան, չտրվեք դրան, մենք Հայաստանի ներսում թշնամիներ չունենք, Հայաստանի ներսում մենք ունենք իդիոտներ, որոնք ոչ իրենց տեղում են, բայց ոչ մի հայ, մյուս հայի թշնամին չի կարող լինել, մենք այս մոտեցումը պիտի որդեգրենք ըստիս, կարող եք արհամարել, բայց ոչ երբեք թշնամի ընկալել որևէ հայի։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Հայրապետյան, կարծում եմ առաջիկա հիմարդ կունենանք մեր երկխոսությունը շարունակելու, իսկ այսօր այս կանով եկեք համալափակենք մեր զրույցը, այն շատ կարևոր է, և կարծում եմ հատկապես Բաց TV-ի ունկնդիրները հենց այնպես չէ, որ միշտ սպասում են ձեզ մեր տաղավարում։ Շնորհակալություն և մի շնորհ հանդիպում։ Սիրելի բարեկամներ, Բաց TV-ն էր եթերում և հերթական ուղիղ կապը Մոսկվայից հաստատել էինք Երևանյան տաղավարի հետ, ուր հյուրընկալել էինք իսկապես մեր լավագույն մտավորականներից մեկին, Միքայել Հայրապետյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։